Աշխարհիդը չէ զնարվեցի շատ խառը, իսկ առավոտը շուտ զարթնելով բազելով ստա, քանի որ նիկ կազմակերպչական հարցեր կային, պետք է լուծեին։ Այս անունը ու այսօր ընտրել ենք զուտ հումորային ինչ-որ նկատառումներից ելնելով, քանի որ ոչ մեկը չի հավատում, որ նման բան կարող լինի, ինչպես գիտեք, ասենք 5 տարին։ Ոչ տարվա մեջ մի անգամ, երկու անգամ, ոնց չէ լինի, աշխարհի վերջը ինչ-որ դինում են, բավականի հաճախ, ոնց է հերթական ընդհանրապես։ Ուղղակի լավ առիթ է, որ բոլորս հավաքվենք, հենց մի անվան տակ, ոնց որ ուրախանանք, իբր թե վերջին անգամ։ It's only fun, and we're coming here only for friendship and metal music. Metal brothers and metal sisters. It's here. Metal genre, paskastan mi kich chikaredi, dara hamar ekel ek durs vorpes nvardak. Bagani kichere Estonia Didation Ring music band. Aso mer petutyuna islamakan harabitutyuna, dara hamar chen chikaredi eli nvardak. Metal որովհետև մենք զրատաշտի մասին ենք խոսում, մեր երկերը pagan metal ենք նվագում։ Այս խմբի մեջ ամեն բանի religion-ի մեր համար կարևոր չի, որ ինչ religion-ը։ Այո։